Ողջույն, բարի գալուստ իմ ալիք, ես Անահիտն եմ, ուրախ եմ, որ միացրեցիր հոլովակը, քանի որ այն շատ հետաքրքիր է լինելու և նվիրված է լինելու մեր մազերին։ Այս բրբեժներից, մի տերևումը բրբեժներս, իհարկե երևումը, ստանալու ենք աֆրո խուճուճներ, այդ ինչ որ սենց մաներ խուճուճներ է լինում, այ դրանցից ենք ստանալու ու ո՞նց ենք անելու, ասեմ, որ ունեցել եմ նմանատիպ վիդեո, նույն վիդեոից, ուղղակի ջնջել եմ, ուղղակի ջնջել եմ, պատճառները կարևոր չեն, բայց հիմա ձեզ համար կկրկնեմ լրիվ նույնը ու ավելի կատարելագործված տարբերակով, ինչ ամեն անհրաժեշտ լինելու խուճուճները ստանալու համար, նախ, արթուկ, սանր, զաժիմ, մատիտ, սովորական մատիտ, չհալվող մատիտ, գիտեք, որ ինձ ծեմ, որ իրանց վրա պլյոնկա չկա, հա, որ հանկարծ տաքությունից չհալվի, ու այ, սենց պայտիկներ, ինչի սենց պայտիկներ, հա, մեկ էլ տերմո պաշտպանություն պարտադիր, պարտադիր, որտեղ մենք ես սրանով էնպեսա, որ այս տեխնիկան շատ է վնասում մազի որակին, դրա համար տերմոպաշտպանությունը ուղղակի մի փոքր կփրկի, խորհուրդ չեմ տալիս, որ սա անեք անընդհատ, ուղղակի տարբերակա, որը որ ես ձեզ ներկայացնում եմ, ուրեմն այս խորովածի փայտիկներով ստանում ենք ավելի բարակ, ավելի մանր լոքոններ, իսկ սրանով ստանում ենք մատիտով ավելի նորմալոտ, նորմալոտ լոքոններ, խուճուճներ, լոքոնել չէ, խուճուճներ ենք ստանում։ Վերջ ընկերներ ջան, գնում ենք միասին, նայենք, սարքենք, սովորենք ու գնացինք։ Մինչև սկսել եմ մեր մազերը, ես կտարածեմ տերմոսպրեյ, որպեսզի այն հասցնի չորանա ու մեր մազերը հավելյալ չխանձի։ Վերջ, մետլ մազերը մատրվ այսպես անեմ ու սպասենք մինչև չորանը, լավ չորանը, ոչ թե քիչ, լավ պետք այն տեղտեղեն չորանը։ Տերմոսպրե չորացելը ու ես անցնում եմ մազաբաժանմանը, ասեմ, որ ձեզ ես գործում անհրաժեշտ է լինելուն շատ մեծ համբերություն, որով հետև այս պրոցեսը շատ երկարահա տևում, իսկապես երկարա տևում, մի հատ կսանրեմ մազերս, հեշտ սանրվում է, տերմոսպրեյը թույլ է տալիս, որպեսի մազերը հեշտ սանրվեն, որտև իր մեջ խնամող հատկություններ կան, վերցնում եմ մի պես տլիկ մազափունջ, մազափունջը դուք եք ընտրում իրականում ինչ չափս եք ուզում, ես կվերցնեմ այսքանը, այն այս մատիտից էլ բարակ, այս փայտիկից էլ բարակ մազափունջը, նայեք ինչ եմ անում, փայտիկը դնում եմ այսպես ու պտտում եմ իր շուրջը իմ մազափունջը, այսպես, մի փոքր էսենց կմիացնեմ իրար, ավ, քանդվեց, ես քույնչն եմ ասախիք քանդվեցիր, այսպես, այսպես, չկանդվես, չկանդվես, իրականում ես այս փայտիկների վրա չեմ անում, որտեմ իրանցով շատ դոնդող է լինում, հիմա վերցնենք մազի արթուկը, չգիտեմ էր ապումա, ոնց եմ անում, ու այսենց պահում ենք մեր այս փայտիկի վրա, այսինքն մազերի վրա, անթա տանել բերելով չենք թողնում, հա մի անկյունի վրա, մի տեղ ու որ երկար մնա, տանում բերում, տանում բերում ենք այսպես, այս կողմում կանեմ այս փայտիկովը, մյուս կողմում կանեմ, մյուս մազափունջը կանեմ մատիտով, որպեսզի տեսնեք տարբերությունը, վերջ, մի հատ էլ այստեղ ֆիքսեմ ու հիմա թողում եմ, բլա տեսնում եք, տեսնում եք ինչքան բանը, մանր, մանր, պուշ, պուշ, ինչպես կասիմ տան, իսկ հիմա անում եմ մյուսը, նորից վերցնում եմ նույն չափսի մազափունջ, մի քիչ մութա գիտեմ չի երևում, բայց ուրիշ տարբերակ չունեն, պտտում եմ մատիտի շուրջը, շատ լավ կլինի, որ վերցնեք այն մատիտներից, որոնք որ օգտագործում են գծագրության համար,
Այդ դրանք իդեալական են։ Ես ունեմ, բայց հիմա որ գնամ մանգամ, շաքութող կլինի ու ինտեղ են կարթնանա։ Էսպես։ Մի քանի վայրկյան։ Ծայրի մասը պետք է լավ ֆիքսել, որպեսզի ինքը սենց միանգամից ուղիղ չիջնի, հա, ինքն էլ կլորավուն լինի։ Էսպես։ Շատ մի պահեք, որպեսզի մազերը չվառեք ձեր։ Վերջ։ Հանում եմ, եկեք տեսնենք։ Ահա։ Իսկ սա ավելի խոշոր ստացվեցին մատիտով։ Սա փայտիկով խորովածի, իսկ սա մատիտով։ Իսկ հիմա եկեք ես անեմ իմ բոլոր մազերը փայտիկի օգնությամբ և այսպիսի վրցին ունեմ, որը որ փայտից է, ես կանեմ այս փայտիկի օգնությամբ, քանի որ արագ է լինում, եկեք լավ ես սրան էս է ցույց տամ։ Դե որ ցույց տա, ցույց տալու եք, ցույց տամ։ Ուղղակի տարբեր չափսեր են, ուզում ասած լինեմ, որ ամեն չափսով տարբեր, ամեն առարկայով տարբեր չափսերա լինելու։ Նախընտրեք, վերցրեք ձեր նախընտրելի տարբերակը։ Ես այն խորվածը փայտիկներով եթե անեմ, ես լուսադեմի նոր երևի կվերջացնեմ իմ գործը։ Դրա համար ես ընտրում եմ միշտ ինձ ավելի արագ հարմար տարբերակ, իդեպես ծանր ոցքը չեմ արել 2018 թվականի ամառվանից հետո։ 2.5 տարի անց առաջ եմ արել։ Այն ժամանակս այնքան շատ էր, որ չգիտե ինչի վրա ծախսեի։ Հիմա ընդհանրապես ժամանակ չունեմ ու լիքը անելու բան ունեմ։ Վերջ, մի հատ ֆիքս է, ծայրատվածը։ Հիմա եկեք տեսնենք։ Ահա, ստացվում է այսպիսի լոքոն։ Ինձ բավարարում է։ Լուրջ եմ ասում, ինձ բավարարում է։ Գնամ անեմ մյուս մազերը ու վերադառնամ ձեզ մոտ։ Լացինք։
տեսակ մոնտաժն ինչեր անում։ Ինձ մոտ էս ամբողջ հետևեց ժամուկես։ Դե գիշերա քանիսնա։ Հիմա նայք, հիմա կասեք, ես ինչ լողոզած բաներա, չէ գլխիտ վրա։ Լողոզած չի։ Դեր։ Ուրեմն, մեր մատիկների օգնությամբ այսպես բացում ենք լոքոնները։ Շատ չենք բացում, քիչ է։ Մեկ անգամ մատը մտցնում ենք, ինչքան կհասցնենք, կհանենք։ Ահա, այսպես։ Ու այդպես անում ենք բոլոր լոքոնների հետ։ Թեթև իրենց բացում ենք, կարանք հատիկ-հատիկ էլ չվերցնենք, ուղղակի մեր մատերը մտցնենք այսինչ մեջը։ Ու այսպես ստացվի։ Ես հիմա ֆոնս կփոխեմ, որ լավ երևա։ Այ, ահա, լոկացիան փոխեցի, ուղղակի սենց պատկացեցի ես քո։ Հուսով եմ երևում է էֆեկտը, ինչքան սիրուն է, ինչքան հավես է։ Շատ եմ սիրում ես անրվածքը, ուղղակի նարվել այդքան ու ժամանակ չունեմ, թե չշուշուտ կանեմ։ Բայց ասեմ, որ այս անգամ խնայելով եմ մազերը սարել, չեմ թփահել շատ մազերից վրա, որ չվառվի, որովհետև դու ափսոս հազիվ եմ վերականգնել իմ մազերը։ Սենց սանրվածքով դուրս գաք փողոց, ու ասես, ի՞նչ լավն է խոճուճները քոննա, քոննա, քոննա։ Դու ասես, հա իմնա, երկու ժամ սարքել եմ։ Այդպես ընկերներ ջան, նայեք գնահատեք, եթե հավանեցիք, ոմ պայման դրեք լայք, եթե ձեզ շատ է դուր գալիս այս հլովակը, կարող եք նաև կիսվել ձեր ընկերուհիների հետ կամ բարեկամուհիների, չմոռանաք լայք, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին ու գրեք պուպուշ մեկնաբանություններ, իսկ մենք շատ շուտով կհանդիպենք։